Շինարարները, որոնք որ աշխատանքներ են իրականացրել, որ երբ որ քաղաքացիները բողոքել են, փորձել են քաղաքացիներին, այսպես ասած, սաստել իմ անունը տալով։ Հիմա ես կրկնում եմ, այն շինարարները, այն շինարարական կազմակերպությունը, այն սեփականատերը, այն իրական սեփականատերը, որը որ այս Բաղրամյան 26-ի շրջակայքում վերևը գտնվող շենքի սեփականատերն է եւ այստեղ անվտանգության խորհրդի շենքի կողքը գտնվող եւս մեկ սպիտակ շենք կա, արդեն իսկ ավարտված շենքի սեփականատերերը, խնդրում եմ, առաջարկում եմ կապվել իմ գրասենյակի հետ, կապվել իմ գրասենյակի հետ վաղը կամ այսօր, երբ հարմար կլինի, ես սպասում եմ ձեզ, մենք զրուցելու բաներ ունենք եւ ես վաղը առավոտյան նաեւ կկապվեմ քաղաքապետարանի հետ եւ կճշտեմ արդյոք բոլոր փաստաթղթերը նորմալ են, դե ոնց է ստացվել, որ շինարարները իմ անունն են տվել, ով է իրական շինարարը, ով է իրական սեփականատերը, ու ես սենց գնալու եմ յուրաքանչյուր նման դեպքի հետևից, յուրաքանչյուր նման դեպքի հետևից, թող որևիցե մեկի մոտ կասկած չլինի։